երեկո սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ այստեղ գտնվել ձեր հետ եւ Արմինկայի հետ։ Բարի երեկո։ Ինձ համար անչափ ուրախալի է այսօր կանգնել այս հարթակում եւ մրցանակ անցնել արդեն երիտասարդ սերնդի ներկայացուցիչներին եւ այսօր պատիվոն ենք անցնել մի մրցանակ, որը թերևս ամենակարևորներից մեկն է յուրաքանչյուր երգչի համար։ Մենք այսօր հանձնում ենք տարվա լավագույն երգիչ մրցանակը։ Մարտին Մկրտչյան ձեր արջեր կանգնելուց եմ խելագարվում, շնորհակալ եմ բոլորիցս։ Անկեղծ ասած, ինձ համար մեծ պատիվ է արժանանալ ձեր մեծ սիրուն և գնահատանքին։ Շատ շնորհակալ եմ, շատ սիրելի հանդիսատես։ Արդեն երկրորդ տարին է արժանանում եմ մեծ մրցանակին, ինձ համար շատ պատասխանատու է այս ամեն ինչը։ Մի խոսքով շնորհակալ եմ բոլորիցս, խոնարհվում եմ ձեր առաջ։ Thank you.